Երևանից։ Ամբիոնից օրերս Նիկոլ Փաշինյանը բավականին կոշտ հերթական ելույթ ունեցավ, մի խոսքով ավելի որպեսզի կոնկրետացնենք, ասած, այդ դուք մեզ հանրահավաքներով եք վախեցնում, դե հələ դուրս եկեք փողոց, տեսեք մենք ինչքան մարդ կհանենք փողոց, մեղադրեց ընդդիմադիրներին, ասաց, որ ձեր սրտով է, որ կորոնավիրուսով վարակվածների թիվը Հայաստանում աճի եւ մահերի թիվը եւս աճի, ասաց, որ դուք գարշահոտություն եք տարածում ԶԼՄ-ներով, մի խոսքով բոլորին կարծես հերթական անգամ թիրախավորեց, այս մասով դուք ինչ կասեք։ Նախ սկսեմ վերջից, գարշահոտություն տարածելու մասին, ուրեմն գարշահոտությունը բարի բուն իմաստով տարածում է Փաշինյանը եւ Փաշինյանի թիմակիցները, եւ ես խորհուրդ կտամ, որ Փաշինյանի թիմակիցները երբ որ գնում են հանդիպումների լողանան եւ լվացվեն, սա մեկ։ Ընդհանրապես, երբ որ Փաշինյանը ելույթ է ունենում, եթե դուք ուշադրություն դարձնեք, ինքը ամեն անգամ ինչ-որ դեր է ստանձնում, երբեմն ինքը ստանձնում է ռազմական գործի դեր, երբեմն ինքը ստանձնում է իրավունքի ռախվիրայի դեր, երբեմն ինքը ստանձնում է այսպես կոչված լավ տղու դեր։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ ինքը իրավունքի հետ բացարձակապես կապ չունի, ինքը սովորական խուժան է։ Ինքը ռազմական գործունեության հետ բացարձակապես կապ չունի, ինքը սովորական դասալիկ է։ Եվ ինքը նաև կապ չունի լավ տղու կերպարի հետ այսպես կոչված, եւ չասեմ թե ինքը ով է։ Ուրեմն Փաշինյանը դուրս է եկել ազգային ժողովից, այն օրը ինքը իրեն ստանձնել էր լավ տղու դեր, կռուտոյ տղու դեր, էլի, այսպես կարող է դուրս գալ, եւ այդ բարձր ամբիոնը, թեպետ այդ բարձր ամբիոնը արդեն իրենք ցածրացրել, հասցրել են եսի ինչի։ Այսպես լավ տղու կերպարի մեջ է մտել եւ մատ է թափ տալիս ընդդիմադիրների վրա, ինչ որ ուժերի վրա եւ խոսում է, ասում է, բան է, հաջորդ պարլամենտում պետք է լինեն այն մարդիկ, ովքեր ընդունում են հեղափոխական արժեքները։ Ես օրինակ ընդունում եմ հեղափոխական արժեքները, բայց ես կարծում եմ, որ դու չարիք ես, հիմա հարց եմ տալիս, ես կարող եմ հայտնվել, թե չէ։ Կամ դու քեզ ում տեղն ես դրել, Փաշինյան, ում տեղն ես դրել, որ քեզ իրավունք ես վերապահում, ասես թե հաջորդ պարլամենտում ով պիտի լինի, ով պիտի չլինի։ Օրինակ դու կարող ես ասես, ես պիտի լինեմ, թե ոչ։ Կամ ես քեզ խնդրում եմ նաև ասենք այսօր տնից դուրս գալուց ինչ շոր հագնեմ, ում հետ հանդիպեմ, ում հետ չհանդիպեմ, ինչ նախաճաշեմ, ինչ ընտրիկին ինչ օգտագործեմ եւ այսպես շարունակ։ Այս մարդը ամբողջությամբ ցնորվել է, սա մեկ, երկրորդը։ Ազգային ժողովի ամբիոնից ելույթ է ունենում եւ ասում է այն ուժերը, որոնք որ բան են, դուրս են գալիս եւ խոսում են բացահայտ ստերի մասին, բացահայտ կեղծում են այդ ուժերը գործ չունեն Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանքում եւ փորձում է ապացուցել ժողովրդին, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ տեղի ունեցողը քաղաքական հետապնդում չէ։ Հասկանում եք այս մարդու ցինիզմը։ Փաշինյան Նիկոլ, բայց եթե Բարգավաճ Հայաստանի հետ տեղի ունեցողը քաղաքական հետապնդում չի։ Բայց ինչու ես դու գործը հարուցել, դու ոչ թե դատախազությունը, դու դատախազը դու ես։ Ծառուկյան Գագիկի ելույթից հետո։ Բայց եթե դու այդքան ազնիվ իրավունքի ռախվիրա ես, բայց դու չգիտես, որ այդ այսպես կոչված կաշառքներ բաժանելու այսպես ակունքներում Բարգավաճ Հայաստան կուսակցությունը չէ որ կանգնած է։ Դու չգիտես, որ Շիրակի մարզում օրինակ եղել են մարդիկ, ովքեր 17 թվականի ընտրություններին 10,000-ը տվել են մարդկանց, ասել են 5,000-ն էլ նկարես կբերես, այդ ժամանակ կտանք։ Դու չգիտես այդ մարդկանց մասին։ Բայց ինչու այդ մարդկանց վրա գործ չես հարուցում, Փաշինյան Նիկոլ։ Իսկ կարող է այդ մարդը քո ամենամտերիմն է։ Իսկ կարող է այդ մարդը տարիներ շարունակ քեզ ֆինանսավորել է։ Հիմա դու կանգնել ես ազգային ժողովի ամբիոնից ինչի մասին ես խոսում։ Դու ես գիտես ինչ, երբեմն ասում ես մարդը աբուր նամուս ընդհանրապես ունի թե չունի։ Դու սպիտակ մոլուկ ունես։ Գոնե քո սպիտակած մոլուկից ամաչի Փաշինյան Նիկոլ։ Պարոն Համբարձումյան, վստահաբար ես ասում եմ, որ մտակաշարք բաժանողին գուցե բացեք ճակերտներ։ Խոսքը Արման Սահակյանի մասին է։ Արման Սահակյանը
2017 թվականի ընտրությունների ժամանակ 10,000-ը տալիս էր մարդկանց, 5,000-ն էլ ասում էր հետո կբերես։ Երբ որ նկարես։ Եվ Արման Սահակյանը տարիներ շարունակ ֆինանսավորել է Փաշինյան Նիկոլի պես պիղծ անձնավորությանը։ Եվ հիմա Փաշինյան Նիկոլը ուզում է ապացուցել, որ Բարգավաճի հետ տեղի ունեցողը քաղաքական հետապնդում չի։ Հիմա կարող է Փաշինյան Նիկոլ միատվելիս դատի տաս, որ ես ինչ որ մեկի վրա շար եմ անում։ Կարող է դատի տաս։ Կարող է դատի տաս, որ ես մեղադրում եմ հանրապետական կուսակցությանը կաշառք բաժանելու մեջ։ Իմիջայլոց 2017 թվականի ընտրությունները Փաշինյան Նիկոլը ճանաչել է լեգիտիմ։ Դուք կարող եք վերցնել 2017 թվականի սեպտեմբերի 5-ի կամ 7-ի Civilnet-ին տված հարցազրույցը, որտեղ պարզ Փաշինյան Նիկոլը ասում է 17 թվականի ընտրություններով ձևավորված իշխանությունը լեգիտիմ է։ Պարոն Համբարձումյան, ինչ էր ջղայնացած այս անգամ նորից վարչապետը, ինչ էր պատահել։ Վարչապետը հարգելի Մարիամ, այդ երբ է հանգիստ։ Երբ է հանգիստ, ինքը միշտ ջղայնացած է եւ միշտ ինչ որ մարդկանց հետ կռիվ է տալիս։ Միշտ։ Դուք երբևէ վարչապետին տեսել եք հանգիստ վիճակում։ Ամեն անգամ ինքը ինչ որ մարդկանց հետ կռիվ է անում։ Նախկինների հետ, ստվերների հետ, իր վախերի հետ։ Այս մարդը իր գործունեությամբ անվանազրկել է Հայաստանի Հանրապետությունը։ Գալով Բարգավաճ Հայաստանի եւ Գագիկ Ծառուկյանի շուրջ իրականացվող գործընթացներին, որքան է այն շարունակվելու, Գագիկ Ծառուկյանը շարունակում է պնդել, որ կառավարությունը պետք է 100%-ով փոխվի։ Ընդդիմադիր ուժերի կոնսոլիդացիա պատկերացնում եք, թե ոչ, արդեն հայտնի է, որ մի քանի ուժեր գնում են համագործակցության, Հայրենիք կուսակցությունը, Դաշնակցությունը, ԲՀԿ-ն, այս մասով ինչ կասեք եւ եթե բարձրացնում եք այսքան խնդիրների մասին, որ այս իշխանությունն է ստեղծել եւ ստեղծում, արդյոք հավանական է առաջիկայում իշխանափոխությունը եւ այն ինչպես է իրականացվելու, փողոցով եկել են, փողոցով գնալու են, թե սահմանադրությանը նորմերին համապատասխան։ Սահմանադրություն այլևս գոյություն չունի։ Սահմանադրություն գոյություն չունի։ Եվ սա տևելու է այնքան ժամանակ, այս խեղճատակությունները տևելու են այնքան ժամանակ, քանի դեռ Փաշինյան Նիկոլը գտնվում է վարչապետի աթոռին նստած։ Նույնիսկ եթե սահմանադրականի հարցը եւս մեկ անգամ կրկնեմ, լուծվի, հետագայում այլ հարցեր են առաջանալու։ Եվ սա լինելու է անընդհատ եւ հավերժ։ Ընդդիմադիր համախմբումը Ինչպես։ Ինչ վերաբերվում է Այ մի հատ հարց տվեցիք, կներեք։ Կոնսոլիդացիա, հա, ուժերի։ Դե կոնսոլիդացիա մենք արդեն տեսնում ենք, բայց այստեղ կոնսոլիդացիան պետք է տեղի ունենա ոչ միայն ուժերի, այլ ուժի եւ քաղաքացիների միջեւ։ Սա է կարևորը։ Եվ ինչ նաեւ այն հարցին, թե հավանական համարում եք, որ նա մոտ ապագայում ոչ թե հավանական եմ համարում, դա համարում եմ պարտադիր։ Հասկանում եք։ Պարտադիր։ Որովհետև ըստ էության հիմա Հայաստանի Հանրապետությունում քաղաքական իշխանություն գոյություն չունի եւ ընթացիկ կառավարումը իրականացվում է միջին օղակների կողմից։ Ուղղակի մի խումբ մարդիկ, մի խումբ խեղճատակներ, մի խումբ սամադուր, մի հատ սամադուրի գլխավորությամբ եկել են, նստել են վերևում եւ խաղում են մարդկանց ներվերի վրա։ Իրենք կառավարում չեն իրականացնում։ Եվ Հայաստանի Հանրապետությունը չի կարող իրեն շռայլություն թույլ տալ։ Երկար ժամանակ մնալ առանց քաղաքական կառավարման։ Առանց քաղաքական կառավարման։ Համբարձումյան այս իշխանությանը, ակցիաներ, ժողովրդի համախմբում, դա հավանական է արդյոք։ Իհարկե հավանական է։ Եվ նաև դրանից է ինքը վախենում, երբ որ ասում է, երբ որ անընդհատ իրենք երկարացնում են արտակարգ դրության ռեժիմը։ Դրանից է վախենում։ Եվ ինքը երբ որ հոխորտում է, որ այդ հանրահավաքներով եք մենք դուք վախեցնում, բա որ մենք անենք։ Նիկոլ, ուրեմն լսի։ Սա ուղիղ իրեն եմ ասում, ինքը նայելու է այս վիդեոն, եթե երկու հոգի է տեսանյութը նայ, երկուսից մեկը ինքն է լինելու։ Ինձ էլ եթե ժամանակին ասեին ել փողոց, ես հիմա իր լեզվով եմ իրեն հետ խոսում, որպեսզի ինքը հասկանա։ Ինձ էլ եթե ասեին ել փողոց, մենք ԱԱՑ-ն եւ ոստիկանությունը վզով ենք անում,
այդքան հանրահավաք ես էլ կանեի եւ մնացածներն է կանեին։ Այդ դու, որ ինչ որ հանրահավաքներ ես արել, դա հերոսություն չի։ Հերոսություն եթե եղել է այն մարդկանց կողմից, ովքեր էլի եմ ասում, քո բառապաշարով եմ ասում, վզով են արել ԱԱՑ-ն եւ ոստիկանությունը։ Եվ երբ որ 2019 թվականին դու փորձեցիր եւս մեկ անգամ հանրահավաք անել, այդ ժամանակ տեսանք թե դու ինչքան հանրահավաք կարող ես անել։ 1000 հոգի էր հավաքվել բոլոր դատարանների դռներում։ Միասին վերցրած։ Այսինքն Փաշինյան Նիկոլը կորցրել է իր իրական իշխանությունը ոչ թե հիմա, այլ 2019 թվականի մայիս ամսին։ Եվ ինքը հիմա ուղղակի իներցիոն, այսպես ինքը ժամանակի վրա է խաղում, հարգելի Մարիամ։ Փաշինյան Նիկոլը այսօր խաղում է ժամանակի վրա։ Եւ հաջորդ իշխանությունը, որը գալու է, առաջին հարցը, որին ինքը պետք է պատասխան տա առաջին հարցին հետեւյալն է. երբ է Հայաստանի Հանրապետությունում ֆիքսվել օֆիցիալ համավարակի առաջին դեպքը։ Եվ եթե հաջորդ իշխանությունը այս պատասխանը չտվեց, եւ եթե հաջորդ իշխանությունը սրանից բխող իրավական գործընթացներ չսկսեց, ես կդառնամ այդ իշխանության ամենավոխերին թշնամին։ Պարոն Համբարձումյան, ձեր գնահատականը Սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակի հետ կապված, պնդումներ կան, որ Սահմանադրական կարգի տապալման հետ գործ ունենք, ինչպես նաև այս պահին է արդեն իսկ ստեղծվել Սահմանադրական ճգնաժամ, ոչ թե այն ժամանակ, երբ իշխանությունը անդադար պնդում էր, որ Սահմանադրական ճգնաժամ է ստեղծված։ Գիտեք, ըստ էության Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանքում որևէ նոր բան տեղի չի ունենում։ Այն ինչ տեղի էր ունենում 1 տարի առաջ, այն ինչ տեղի էր ունենում տարուց ավել առաջ, հիմա շարունակվում է եւ որևէ նորություն չկա։ Գործող վարչապետը որտեղ գրել է մեկ քաղաքականություն, այն է։ Բոլոր ինստիտուտները պետք է ենթարկվեն ժողովրդին եւ հետեւապես իրեն։ Եվ այն ինչ տեղի է ունենում Սահմանադրական դատարանի հետ, տեղավորվում է ընդհանուր այս կոնցեպտի մեջ։ Եվ այստեղ ոչ միայն զարհուրելի է այն փնթիությունը, այն հապճեպությունը, որով իրենք կատարում են այս գործընթացը։ Ոչ միայն զարհուրելի է այն փաստը, որ այս ամենը տեղի է ունենում համավարակի պայմաններում, այս ամենը տեղի է ունենում այն պայմաններում, երբ որ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես իրենք են նշում, պատերազմի մեջ է։ Սակայն զարհուրելի է նաև այն, ինչը տեղի կունենա, եթե իրենք կարողանան այս Սահմանադրական դատարան պրոյեկտը հասցնեն ավարտին, իսկ ինչ պետք է տեղի ունենա։ Խամաչիկային դատավորների, ամբողջությամբ Փաշինյանի գրպանում գտնվող դատավորներին իրենք պետք է բերեն նշանակեն Սահմանադրական դատարանի դատավորներ։ Գիտեք, եթե այս գործընթացը ավարտվի, իհարկե սա իր կոկորտին է մնալու, բայց տեսականորեն պատկերացնենք հետեւյալը, որ գործընթացը ավարտվում է նրանով, որ Սահմանադրական դատարանի դատավորներ են դառնում իրոք անկախ գործադիրից 100% անկախություն ունեցող դատավորներ։ Սա ամբողջությամբ կփոխի պատկերը։ Օրինակ Արփինե Հովհաննիսյանի նման իրավաբանը եթե նշանակվի, կամ ես վերջերս իմացա, որ Շիրակի մարզից կա մի իրավաբան, որը Եվրոպայում շատ մեծ հաջողությունների է հասել, Գերմանիայում Գոր Հովհաննիսյանը։ Այսինքն Գորի եւ Արփինեի պես դատավորները չեն լինելու Սահմանադրականի դատավորներ, հասկանում եք։ Սահմանադրականի դատավորներ պետք է լինեն իր գրպանում գտնվող մարդիկ, ովքեր չունեն անկախություն, չունեն քաղաքական անկախություն եւ ամբողջությամբ այս պրոյեկտը ավարտելու են այնպես ինչպես Փաշինյանն է ուզում։ Սա է ողջ պատկերը Սահմանադրական դատարանի շուրջ տեղի ունեցողի։ Այս գործընթացը որքան է շարունակվելու, երեք հայտնի դարձավ, որ Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանն ու դատավոր անդամներից մեկը գնացել են արձակուրդ եւ հայտնի է նաեւ, որ արձակուրդի մեջ գտնվող այսպես մարդկանց աշխատանքից հեռացնել կամ պաշտոնանկ անել, այդպիսի, այսպես ասենք, իրավունք չկա։ Որքան է ձգվելու այս գործընթացը եւ ի վերջո ինչ եզրահանգման կգանք մենք։ Հարգելի Մարիամ, այս գործընթացը եթե ավարտվի, սրանից հետո սկսվելու է ճնշումները իշխանության այսպես կոչված 4-րդ ճյուղի ԶԼՄ-ների նկատմամբ։ Եվ այսպես շարունակ։ Այսինքն այս գործը, ինչպես
Վարչապետ Օրենսդրության ժողովի ամբիոնից նշեց դրա մասին։ Այս գործընթացը կշարունակվի այնքան ժամանակ, մինչև այդ խելապակասը չզիջի իր պաշտոնը։ Այս գործընթացը տեղի է ունենալու հավերժ։ Սահմանադրական դատարանից հետո գալու են այլ ինստիտուտներ, գալու է նաև եկեղեցին։ Իմիջայլոց ասեմ, որ այն ինչ որ հիմա անում է Հայաստանի Հանրապետության 16-րդ վարչապետը, սա ֆաշիզմի ծիլեր է դնում Հայաստանի Հանրապետությունում։ Իրենք ոչ միայն ժամանակին, խոսքը չի վերաբերվում Փաշինյանին, խոսքը վերաբերվում է իր թիմակիցներից շատերին, իրենք ոչ միայն արդարացնում էին ժամանակին եւ զուգահեռներ էին անցկացնում ֆաշիզմի եւ կոմունիզմի, Ստալինի եւ Հիտլերի։ Իմիջայլոց մեկ բան ասեմ, որ Սովետական միությունում մահվան ճամբարներ գոյություն չեն ունեցել։ Եվ 17 թվականից մինչև 53 թվականը Սովետական միությունում տարբեր տիպի լագերներում զոհվել է, մահացել է հիվանդություններից ընդամենը 3 միլիոն մարդ։ Ես ինչու եմ ասում ընդամենը, որովհետև ֆաշիստական Գերմանիայում, նացիստական Գերմանիայում 39-ից 45 թվականին սպանվել է մահվան լագերներում 11 միլիոն մարդ։ Իհարկե 3 միլիոնը շատ է, բայց 11 միլիոն չի։ Եվ սրանք պատմական փաստեր են, որի մասին խոսում են անկախ փորձագետներ Ան Ապելբայմը, որի մասին է խոսում մեմորիալի եւ գրուի արխիվները, եւ այս փաստական տվյալների ներքո շատերը, ովքեր հիմա զբաղեցնում են բարձր պաշտոններ, զուգահեռներ էին անցկացնում կոմունիզմի եւ ֆաշիզմի միջև, եւ հիմա իրենք ինչ են անում, հիմա իրենք Գեորգիևյան լետները խփում են իրենց կրծքին եւ տոնում են հայրենական պատերազմում մեր պապերի տարած հաղթանակը։ Եվ զավեշտը կայանում է նրանում, որ ֆաշիզմը հաղթած պապերի երկրում Փաշինյանը հիմա փորձում է ֆաշիզմ կառուցել։ Ինչ է անում ինքը։ Ինքը չի գիտակցում, բայց իր արածը ֆաշիզմի ծիլեր է։ Այդ հպարտության, զգացողության սերմանումը, որը ինքը անում է առավոտից երեկո, սա ֆաշիզմ է։ Հպարտությունը նաև պետք է նշեմ, որ հիշեցնեմ, որ քրիստոնեական մեղք է։ Եվ ընդամենը մի քանի ամիս առաջ, մարտ ամսին, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացու անձնագիր էին բաժանում ինքը եւ իր թիմակիցները այն պարագայում, երբ որ արդեն ամիս ու կես փետրվար ամսից Հայաստանը գտնվել է համավարակի մեջ։ Եվ հաջորդ իշխանությունը իմիջիայլոց պետք է գնահատական տա։ Փաստացի պետք է ասի, թե Հայաստանի Հանրապետությունում սա օֆիցիալ պետք է ընդունվի։ Կորոնավիրուսի առաջի դեպքը երբ է եղել։ Իրենք 100%-ով խափում են, որովհետև համավարակը Հայաստանի Հանրապետությունում սկսվել է փետրվար ամսից, որի մասին նաև խոսեց ինֆեկցիոնի այն բժիշկը, որը ինչը դուք հիշում եք։ Այս հպարտությունը, սա ֆաշիզմ է, սա մեղք է, որը ինքը անում է։ Երկրորդը, ինչ է ինքը անում։ Փորձում է հասարակությունը տարանջատել, եւ տարանջատումը տեղի է ունենում ոչ թե սոցիալական գաղափարախոսություններով, թե դու ենթադրենք սոցիալիստ ես, այն մյուսը կոմունիստ է, այն մյուսը լիբերալ է, ոչ։ Տարանջատումը տեղի է ունենում բնազդային հիմքերի վրա։ Դու չաղ ես, նա նիար է, դու բոյով ես, նա բոյով չի, դու սև ես, նա սպիտակ է, դու կոռումպացված թալանչի ես, նա կոռումպացված թալանչի չի, եւ այսպես շարունակ, եւ իմիջիայլոց կոռումպացվածներին եւ ոչ կոռումպացվածներին նշանակում է Փաշինյանը։ Ինքը այսօր բերել է իր ինչ որ թիմակիցների, օրինակ Թորոսյան ինչ է, մի պատգամավոր ունի։ Շիրակ Թորոսյանի պեստեին բերել լցրել է ազգային ժողով եւ ասում է նախկիններ եւ ներկաներ եղբայր, հələ դու մի հատ Շիրակ Թորոսյանի կենսագրությունը ուսումնասիրի։ Եղբայր, հələ դու գնա քո խորհրդականների կենսագրությունը ուսումնասիրի, Մազմանյանի կենսագրությունը ուսումնասիրի։ Ովքեր են այդ մարդիկ։ Կիրակոսյանի ընտանիքի կենսագրությունը ուսումնասիրի, Սարգսյանի կենսագրությունը ուսումնասիրի։ Դու բերել ես այսօր քո թիմը շրջապատել ես կոռումպացված մարդկանցով։ Դու բերել ես այսօր ազգային ժողով ես լցրել պատգամավորների, որոնք ժամանակին եղել են Բարգավաճ Հայաստանի հանրապետական կուսակցության դռները չոքած 10 ովչիկներ, ֆիկտիվ հանրապետականներ,
Եվ այսօր դու խոսում ես նախկինների, ներկայների եւ թալանչիների եւ ոչ թալանչիների մասին։ Սա մեծագույն լկտիություն է, որը անում է այս պատուհասը Հայաստանի Հանրապետության եւ ժողովրդի գլխին։ Պարոն Համբարձումյան, Եվս մեկ ֆաշիզմի ծիլ, որ այսօր կա, ինքը ինչ է անում։ Ինքը չի գիտակցում, բայց ինքը ֆաշիզմ է կառուցում, իհարկե իր մոտ չի ստացվի։ Եվ եւս մեկ բան։ Ինքը փորձում է նույնականացնել ժողովրդին իշխանության հետ։ Հասկանում եք ինչ է անում։ Սա ֆաշիզմ է։ Ինքը ասում է, որ այն մարդը, ով ինձ չի ենթարկվում, այս իշխանություններին չի ենթարկվում, հետևապես չի ենթարկվում ժողովրդին։ Այսինքն ինքը փորձում է իդենտիֆիկացնել, որ իշխանությունը եւ ժողովուրդը դա նույն բանն է։ Ես ուղղակի իրեն պետք է հիշեցնեմ եւս մեկ անգամ, որ ինքը տարել է 40%-ի 70% ձայները։ Այսինքն ինքը մոտավորապես 28% ձայն է տարել։ Ինքը չի պիկի վրա, ինքը ունեցել է 28% ձայն։ Ինչ ժողովրդի մասին ես դու խոսում։ Դու չունես 90%-ի վստահությունը, 80%-ի վստահությունը, ասեմ ավելին։ Այսօր քո ռեյտինգը գտնվում է պլինտուսի ցածր մակարդակի վրա։ Պարոն Համբարձումյան, նաև ՍԴ-ի հետ ՍԴ-ի շուրջ ստեղծված իրավիճակը կապում էին երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործի հետ։ Այս մասով դուք ինչ կասեք։ Իհարկե։ Էլի պետք է շարունակեմ։ Բոլոր ինստիտուտները պետք է ենթարկվեն իրեն։ Եվ ՍԴ-ի հարցը երբ առաջացավ։ Երբ որ Սահմանադրական դատարանը վարույթ ընդունեց Ռոբերտ Քոչարյանի գործը։ Այդ ժամանակ առաջացավ Սահմանադրական դատարանի հարցը։ Մինչև այդ Փաշինյանին թվում էր, որ Սահմանադրական դատարանը, այսինքն մի հատ գրիչ էին տվել իրեն, ինքը այդ գրիչը ընդունել էր որպես գիտեմ, հա, ինչ որ շողոքորթության նշան էր ընդունել եւ ինչ որ երկար գնացող հետևություններ էր արել։ Եվ այդ խնդիրը, ելի եմ ասում, առաջացավ, երբ որ ՍԴ-ն ընդունեց վարույթ։ Իմիջայլոց բոլոր խնդիրները, որոնք առաջանում են Հայաստանի Հանրապետության այսպես կոչված ներքաղաքական կյանքում, առաջանում են այն ժամանակ, երբ ինչ-որ մի ուժ, ինչ-որ մի անհատ ազդեցություն ունեցող անհատ հասարակության վրա ընդդիմադիր քննադատական խոսքով է հանդես գալիս։ Նույնը վերաբերվում էր կաթողիկոսին, վեհապարին, երբ հիշում եք ինքը կոչով հանդես եկավ, խնդրեց, դիմեց, որպեսզի ազատ արձակվեն, տարեց, այսինքն մարդասիրական կոչով հանդես եկավ եւ իր կոչի մեջ նաեւ տվեց Ռոբերտ Քոչարյանի անունը, երկրորդ օրը նույն բանը տեղի ունեցավ ինչ որ Սահմանադրական դատարանի հետ։ Ծառուկյան Գագիկը, երբ որ ինքը դուրս եկավ եւ քննադատեց իշխանություններին, երկրորդ օրը նույն բանը տեղի ունեցավ եւ ամեն անգամ իրենք ինչ են ասում։ Ասում են, գիտեք ինչ կա, այդ գործերը շուտ է հարուցված եղել։ Եվ սա ուղղակի զուգադիպություն էր։ Նույնը Արարատյան թեմի փոխանորդի հետ տեղի ունեցավ, ասեցին շուտ է եղել այդ գործը հարուցված, Ծառուկյան Գագիկի ՍԴ-ի եւ այսպես շարունակ։ Այսինքն այս մարդկանց գործողություններում բացարձակապես ոչ մի տարբերություն չկա, ոչ մի նորություն չկա եւ իրենք շարունակելու են այնքան ժամանակ, մինչեւ որ Փաշինյան Նիկոլին, ինչպես մի անգամ վզից բռնեցին, գցեցին ոստիկանական մեքենա, մինչև այդ նույն բանը, ինչպես Պրուստն է ասում կամ Մամարդաշվիլին է ասում, այնինչ եղել է մի անգամ, տեղի է ունենալու եւս մեկ անգամ, եւ ես վախենամ, որ այդ մեկ անգամը շատ շուտ լինի։